Հաջարաբեթի խենց սպինները մեկնարկելեն։ Toyota Fortuner եւ մասնաբաժին 1 միլիոն անվճար սպիներից։ Պարզապես խաղա EGT, Microsoft եւ Amatic խաղեր։ Հայտնվիր մրցաշարային ակյուսակում եւ բոնուսային խաղարկության ընթացքում շահիր խելահեղ մրցանակներ։ Հաջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Պարոն Գրիգորյան, ներկայում ամենատանգության ոլորտում ինչ իրավիճակ է, ղեկավարում եք ոլորտը եւ նաեւ Ռուսաստանի հետ հարաբերություններն ինչպիսին են, բազմիցս նշվում էր, որ գուցե այնքան էլ հարթ չեն գործընկերային հարաբերությունները, դուք էլ այնտեղ գնացիք, ունեցաք հանդիպումներ պաշտոնական, ընդհանուր առմամբ ինչ իրավիճակ է ոլորտում։ Ռուսաստանի մասով հարաբերությունը իդեալական մակարդակում են, ինչ վերաբերվում է ամենատանգության ոլորտում, բարձր մակարդակի է, եւ զինված ուժը եւ ամենատանգության ոլորտը ուշերը իրենց սպարտականությունները բարձր մակարդակով կատարում։ Դուք մասնակցում եք նաև ամենատանգության խորհրդի նիստին Արցախում, այս մասով ինչ կարող ենք ասել նաև ընդհանուր առմամբ երկու երկրների ամենատանգության խնդրի վերաբերյալ, հաշվի առնելով նաև, որ նշվում է, որ պատերազմական իրավիճակ եւ ցանկացած պահի կարող է նաև պատերազմը վերսկսվել, այս առումով համագործակցությունն ինչպես կբնութագրեք եւ արդյոք վերահսկելի է իրավիճակը։ Կրկին, համագործակցությունը կբնութագրի իդեալական, հենց ամենատանգության խորհրդի նիստը դա եւս մեկ անգամ ցույց տվեց եւ այդ ամենատանգության խորհրդի նիստի նպատակն էր, որպեսզի մեր ամենատանգության մակարդակը ավելի բարձրացնենք, բոլոր հարցերում համընդհանուր մոտեցում ունենանք եւ ավելի արդյունավետ աշխատենք։